Ja, war ganz gespannt. Ողջուն, սիրելի գործընկերներ, ճեմարանականներ եւ հյուրեր, որ միացել եք մեզ, շնորհակալություն։ Մի սեմինարին, վեբինարին անցնելը ցույց տվեց բոլորիս շնորհավորել գիտելիքի օրվա կապակցությամբ, ճիշտ է, պանդեմիան մեզ ցույց չի տալիս մեկտեղ հավաքվել, սակայն ինչպես տեսնում ենք, միջոցներ գտնում ենք եւ հուսով եմ այդ գիտելիքի օրվա ոգևորությունը եւ տոնական դրամատուրգությունը կլինի ոչ միայն մեկ օր, այլ ողջ տարին։ Ես Ռոզան եմ Ջելաձյան, Սիրակացի ճեմարանում աշխատում եմ որպես հեռավար ուսուցման համակարգող։ Մի փոքր ներկայացնեմ ինձ, կրթական տեխնոլոգիաների հետ կապված կրթությունը ստացել եմ Կանադայում, այնուհետև պրակտիկան սկսել եմ Algonquin College-ում, եւ ես այն մարդկանցից եմ, որ շատ ուրախ է, որ հեռավար ուսուցումը ներխուժեց մեր կյանք։ Ճիշտ է, պատրաստ չէին, բայց կարծես թե կամաց-կամաց ադապտանում են եւ բավականին լավ ենք կատարում մեր պատասխանությունները։ Մեր այսօրվա վեբինարի թեման Ահա, մեկ հատյան։ Ես կիսվեմ իմ սլայդներով։ Այսպիսով, մեր այսօրվա վեբինարի թեման դա մոդուլային դասընթացներն են հեռավար ուսուցման շրջանակում։ Այս վեբինարի ավարտին դուք կկարողանաք ներկայացնել մոդուլի կառուցվածքը, նկարագրել մոդուլ մշակելու քայլերը, նշել մոդուլում ընդգրկվող առաջադրանքների տեսակները, ինչպես նաև կկարողանաք գնահատել եւ ներկայացնել ձեր դիտարկումները մոդուլային դասընթացի առավելությունների եւ մարտահրավերների վերաբերյալ։ Մինչ որևէ թեմա քննարկելը, մինչ որևէ եզրույթ հասկանալը, պետք է կարողանանք այն սահմանել, որպեսզի հասկանանք ինչի մասին է խոսքը։ Այսպիսով, տվյալ սահմանում եմ մոդուլի վերաբերյալ շատ տարատեսակ սահմանումներ կան, սակայն այս սահմանումը առավելագույնս ներկայացնում է մեր համուզմունքները, մեր տեսակետները, իմ տեսակետը մոդուլի վերաբերյալ։ Այսպիսով, մոդուլը ուսումնական ծրագրի 1 ամբողջական միավոր է, 1 բաժին, 1 թեմա կամ 1 հատված, որը ունի հստակ ձևակերպված ուսումնական նպատակներ, վերջնարդյունքներ եւ ուսումնական գործունեության հստակ ձևեր նպատակներին հասնելու եւ վերջնարդյունքներն իրականացնելու համար։ Այսինքն, ի՞նչ է նշանակում սա։ 1 ամբողջական ծրագրի 1 ինքնուրույն մասնիկ, մասնիկ, որը ունի նպատակներ, որը ունի ծրագրված գործունեություն եւ վերջում վերջնարդյունքը ստուգվում է համապատասխան մոդուլի նպատակների, այսինքն 1 ամբողջական ծրագիրը բաժանվում է փոքր մասնիկների։ Այստեղ մի փոքր փորձել եմ վիզուալ կերպով ներկայացնել։ Պատկերացրեք, եթե հայոց լեզվի վերաբերյալ որևիցե մի ծրագիր է կազմվում եւ այն բաժանվում է փոքր հատվածների՝ առաջին մոդուլ, երկրորդ մոդուլ, երրորդ մոդուլ եւ յուրաքանչյուր մոդուլ իր մեջ ունենում է բաղադրիչ տարեր, որոնց մասին էլ մենք այսօր կխոսենք։ Մինչ առաջ անցնելը, ըստ ձեզ, ի՞նչ սկզբունքով է մշակվում մոդուլը, մինչ մոդուլը մշակելը, ինչին մենք պետք է ուշադրություն դարձնենք։ Կարող եք մեր չաթի բաժնում մեկ երկու բառով նշումներ կատարել, ըստ ձեզ, մինչ մոդուլը մշակելը, մենք ինչ էլեմենտների ենք ուշադրություն դարձնում։ Խնդրում եմ նշումներ արեք եւ կշարունակենք։ Ահա, այստեղ մենք ունենք թեմաների ընտրություն, վերջնարդյունք, նպատակ, ծրագիր, թեմաների բաշխում, թեման, այո, թեմատիկ պլան, չափորոշիչ։ Բոլոր պատասխաններն էլ ճիշտ են։ Եկեք անդրադառնանք իմ ավելի եսպես ընդգծած կետերի։ Ուրեմն, բովանդակություն։ Նախ եւ առաջ շատ կարեւոր է հասկանալ, որ բովանդակությունից շատ բան է կապված։ Բնագիտական առարկաներից եկող թեման,
նույն կերպ չի դիզայնավորվում, չի ձևավորվում մոդուլում, ինչպես օրինակ հասարակագիտական կամ այլ լեզվաբանական առարկաների վերաբերող թեմա։ Բացի դրանից, կարևորությունը շատ կարևոր է նաև ովանդակության ծավալը։ Այսինքն, ծավալից կախված մենք որոշում ենք, թե ինչ ծավալի պետք է լինի մոդուլը։ Մի գուցե կարող է բաժանվել ոչ թե մեկ, այլև երկու-երեք մոդուլների, այսինքն նախ եւ առաջ ուշադրություն ենք դարձնում ովանդակության ծավալին, այնուհետև ովանդակության տեսակին։ Երկրորդ կետը դա ուսումնական նպատակներ կամ վերջնարդյունքներն են, որոնց այժմ կանդրադառնանք։ Երրորդը դա սովորողի առանձնահատկությունները եւ կարիքները, դասավանդման ոչ եւ մեթոդը։ Տեսեք, ուսումնական նպատակ կամ վերջնարդյունք ասելով ինչ ենք հասկանում։ Կխնդրեմ միկրոֆոնները մյութ անել։ Խոսքը գնում է ոչ ամբողջ ծրագրի ուսումնական նպատակի մասին, այլ տվյալ մոդուլի առանձին ուսումնական նպատակի մասին։ Եվ ուսումնական նպատակների կարևորությունը ինչու՞մն է։ Ուսումնական նպատակները պետք է գրվեն չափելի կերպով, այսինքն պետք է հասկանանք այդ մոդուլի ընթացքում սովորողը ինչ է անելու եւ վերջում մենք ինչպես ենք դա տեսավորելու եւ որպեսզի հասկանանք արդյոք հասավ իր նպատակների թե ոչ։ Առհասարակ մոդուլների ստեղծման ժամանակ ուսումնական նպատակները եւ վերջնարդյունքները գրվում են օգտագործելով Bloom-ի տաքսոնոմիան, այսինքն Bloom-ը առաջարկում է բառերի շարք, որոնք կիրառում ենք ուսումնական նպատակներով գիտելիքը ավելի չափելի ներկայացնելու համար։ Այստեղ ի՞նչն է կարևոր։ Ինչպես գիտենք, Bloom-ի տաքսոնոմիան ունի 6 աստիճան, իսկ վերջին շրջանում այն վերամշակվեց եւ այժմ կա 7, որն է այստեղ ամենակարևոր երևույթը։ Եթե տվյալ մոդուլը իրենից ենթադրում է 3 աստիճանի գիտելիքների զարգացում կամ հմտությունների ձևերում, ապա պետք է օգտագործեն 3 աստիճանի բայեր, երբ գրում ենք վերջնարդյունքները։ Այստեղ հարցն այն չէ, որ վերջնարդյունքը պետք է գեղեցիկ հնչի, այն պետք է հստակ ցույց տա, թե գիտելիքի որ աստիճանն ենք տալիս եւ այնուհետեւ որ աստիճանն ենք ստուգում։ Բացի դրանից, երբ գրվում են վերջնարդյունքները, ամբողջ մոդուլը պետք է յետադարձ կապի մեջ լինի վերջնարդյունքների հետ, այսինքն յուրաքանչյուր վարժություն, յուրաքանչյուր խմբային դաս, յուրաքանչյուր քննարկում պետք է յետադարձ կապի մեջ լինի մոդուլի նպատակների հետ։ Եթե դա մոդուլի նպատակներին չի ծառայում, ապա տվյալ վարժությունը կամ տվյալ անգամ հոդվածը անելիք չունի այդ մոդուլում։ Ամբողջ նպատակն այն է, որ մոդուլում շատ հստակ ձևակերպված լինի ինչ ենք ուսուցանում, ինչպես ենք ուսուցանում եւ վերջում ինչպես ենք գնահատում։ Մենք այստեղ գրել ենք վերջնարդյունքների օրինակներ, ինքնին համարի օգնությամբ սա կարող եք ինքներդ տեսնել։ Ուրեմն ինչպես է գրվում սովորաբար։ Այս միավորի ուսումնասիրության ավարտին դուք կկարողանաք, այսինքն մենք ենթադրում ենք, որ եթե սովորողը հետևի մեր հրահանգներին, ապա մոդուլի վերջում նա կկարողանա ներկայացնել գոյական անդամի լրացումները։ Տեսեք, եթե նա անդամենը ներկայացնելու է եւ չի վերլուծելու, չի կարելի գրել վերլուծել, անհրաժեշտ է գրել ներկայացնել։ Տարբերակեք, այսինքն սա արդեն գալիս է երկրորդ աստիճանը։ Տարբերակեք նախադարձ եւ յետադարձ որոշիչները, գտեք տեքստում հետադարձ ծավալուն որոշիչը եւ կետադրեք։ Կիրառեք, այդ կիրառեքը բառն ինքնին արդեն ենթադրում է ավելի բարձր աստիճանի հմտություն, 5-րդ համադրում, այդ իսկ պատճառով պետք է բխի հենց այդ բայերը ներկայացնող ցանկից։ Ես նաև այստեղ ընդգրկել եմ անգլերեն տարբերակով գրված վերջնարդյունքները, ինչու, որովհետև նախ եւ առաջ ես դասավանդում եմ անգլերեն գրականություն դիպլոմային ծրագրում եւ երկրորդ հերթին
Bloom-ի տաքսոնոմիան հենց անգլերենով է գրվել եւ մենք ունենք շատ օտար լեզվի ուսուցիչներ, որոնց համար սա կարող է հետաքրքիր լինել, ինչու՞ չէ նաեւ օգտակար։ Եվ ինչպես է գրվում. By the end of this module you will be able, I think that այս մոդուլի ավարտին դուք կկարողանաք։ Ինչու՞մն է ամբողջ իմաստը, որ այդ մոդուլի ավարտին պետք է կարողանան ունենալ այդ հմտությունները, կարողությունները, այսինքն պատկերացրեք, որ դետալ այդ հմտությունները գումարվում են իրար եւ ամբողջ ծրագրի ավարտին մենք արդեն ունենում ենք հմտությունների եւ կարողությունների մի ամբողջական ցանկ։ Այստեղ նշել էինք, որ անհրաժեշտ է, շատ կարեւոր է ուշադրություն դարձնել սովորողի առանձնահատկությունների եւ կարիքների վրա։ Ինչ նկատի ունենք կարիքներ ասելով։ Այստեղ կարիքները ոչ միայն ուսումնական կարիքներն են, այլև ուսումնառության տարատեսակ ոճերը։ Ինչպես գիտենք, գոյություն ունի ուսումնառության 3 տարբեր ոճ. տեսողական, լսողական եւ կինեսթետիկ։ Այսինքն մարդիկ կան, որոնք ավելի լավ են սովորում կամ ընկալում նոր նյութը, երբ այն իրենց ներկայացում է տեսողական նյութերի միջոցով, ոմանք լսողական, իսկ ոմանք կինեսթետիկ։ Կինեսթետիկ, այսինքն շարժումների, հպումների եւ այլն։ Երբ մենք պատրաստում ենք մոդուլը, հատկապես եւ այն պատրաստվում է հեռավար ուսուցման նպատակով, շատ դժվար է կռահել, թե ինչ տեսակ լսարանի հետ գործ ունենք։ Այդ իսկ պատճառով անհրաժեշտ է գտնել ոսկե միջինը։ Պետք է ունենալ տարատեսակ վարժությունների, տարատեսակ ուսումնական նյութերի համադրություն, որպեսզի ավելի ընկալելի լինի սովորողի համար, որպեսզի, տեսեք, երբ հեռավար ուսուցման ենք անցնում, ինչ որ մի պահ է գալիս, որ սովորողը կարող է ձանձրանալ, եւ շնորհիվ այդ ինտերակտիվ նյութերի եւ այդ ճիշտ համադրության մենք կարողանում ենք պահել սովորողի ուշադրությունը։ Հաջորդ կետը, որ շատ կարեւոր է, դա դիֆերենցված ուսուցումն է։ Մոդուլային համակարգը ներկայացնելով հեռավար ուսուցման հարթակում մենք լուծում ենք նաև դիֆերենցված ուսուցման խնդիրը։ Որ օղակներում ենք դա լուծում, առաջարկելով սովորողին տարատեսակ բարձրության ուսուցողական աշխատանքներ։ Այսինքն կարող են ընդգրկված լինել աշխատանքներ, որոնք նախատեսված են այսպես միջին հմտություններ, միջին մակարդակի սովորողի համար, բայց միևնույն ժամանակ պետք է ընդգրկել վարժություններ, որոնք նախատեսված են ավելի բարձր մակարդակի, ավելի լավ հմտություններ ունեցող սովորողի համար։ Եվ ինչպես ապահովել անհատական մոտեցումը, հատկապես հեռավար ուսուցման տարբերակում շատ տեղի ունենում երկու միջոց կա, որի միջոցով կարող ենք այդ հարցը լուծել։ Նախ եւ առաջ դա նախնական գնահատումն է, որին դեռևս կանդրադառնանք, որի միջոցով մենք կարողանում ենք հասկանալ սովորողը ինչ մակարդակի վրա է եւ ինչպես աշխատել այդ սովորողի հետ, եւ երկրորդը դա յետադարձ կապն է։ Յետադարձ կապը շատ կարևոր է։ Չգիտեմ ինչպես ընդգրկել յետադարձ կապի կարևորությունը հատկապես օնլայն հարթակում, որովհետեւ դա այն օղակն է, որ թույլ է տալիս սովորողին աջակցել, թույլ է տալիս սովորողին անընդհատ առաջ շարժվել եւ ապահովել այդ անհատական կապը եւ իհարկե դրա արդյունքում նաեւ իրականացնել դիֆերենցված ուսուցում։ Հաջորդ կետը, որ շատ կարևոր է, դա դասավանդման ոճերն են եւ մեթոդներն են։ Ես կառուցում եմ մոդուլ, եւ այդ մոդուլը ներկայացվելու է որևիցե ուսումնական հաստատության կողմից կամ անհատի կողմից։ Այդ մոդուլը պետք է իր մեջ արտացոլի բոլոր այն դասավանդման ոճերը եւ մեթոդները, որոնք ընդունված են այդ ուսումնական հաստատության կողմից։ Կան դասավանդման ոճեր եւ մեթոդներ, որոնք շատ ավելի ինտերակտիվ են դարձնում մոդուլները հեռավար հարթակում, սակայն բացի այդ պետք է հասկանալ ի սկզբունքով ինչ
ինչ սկզբունքով են դասավանդվում ուսուցողական նյութերը տվյալ հաստատությունում եւ կազմել մոդուլները ելնելով այդ սկզբունքներից։ Օրինակ, մեզ մոտ մենք քաջալերում ենք պրոյեկտային ուսուցումը, հարցադրումների վրա հիմնված ուսուցումը, աշակենտակենտրոն ուսուցումը, դիֆերենցացված ուսուցումը, ինչպես նաեւ կոնցեպտուալ ուսուցումը եւ շրջված դասավանդումը, flip classroom-ը, այս ամենը չպետք է մոռանալ։ Այս ամենը պետք է կազմի մի մաս մեր մոդյուլի, այսինքն մոդյուլում պետք է արտացոլված լինի այս բոլոր էլեմենտները, իհարկե ոչ բոլորը միանգամից, սակայն իրենց պետք է գտնեն իրենց հստակ տեղը մոդյուլում։ Հաջորդ կետը, որին ուզում եմ անդրադառնալ, դա միանը, տեսեք, ինչպես արդեն նշեցի, մեկ ամբողջական առարկան կամ թեման կարող է բաժանվել մի քանի մոդյուլների։ Այս մոդյուլները կարող են ունենալ, կարող են լինել կառուցվածքային տեսանկյունից միանման եւ տարբեր։ Չկա այնպիսի օրենք, որը արգելի, որ մոդյուլները իրենց կառուցվածքով լինեն տարբեր։ Սակայն նախընտրելի է, որ մոդուլները ունենան միևնույն կառուցվածքը։ Ինչու համար է այդպես նախընտրելի։ Սովորողի տեսանկյունից սովորողը սովորում է, որ այս դասի մոդուլը այս ստրուկտուրան ունի, եւ իր համար ավելի հեշտ է լինում այս ստրուկտուրային հետևել։ Իսկ մյուս տեսանկյունից ավելի հեշտ է միանման կառուցվածքով մոդուլներ ստեղծելը։ Ամենաբարձր խնդիրը այստեղ առաջին մոդուլի ստեղծումն է։ Առաջին մոդուլից հետո ամեն ինչ ավելի հեշտանում է եւ ավելի հասկանալի է դառնում։ Ինչ վերաբերում է մոդուլի տևողությանը, սովորաբար մոդուլները կառուցվում են մեկ շաբաթվա սրվածքով։ Այսինքն, եթե ուսումնական մեկ կիսամյակը 13 շաբաթ է, ապա անհրաժեշտ է ունենալ 13 մոդուլ, յուրաքանչյուր մոդյուլը մեկ շաբաթվա համար։ Ինչ վերաբերվում է մոդուլների հագեցվածությանը, սա կապված է տվյալ առարկայի դասավանդման ժամանակից։ Եթե այն ունի շաբաթվա մեջ 3 մուտք կամ 2 մուտք, բնականաբար մոդուլը պատրաստվում է հաշվի առնելով այդ ժամանակը։ Մինչ հաջորդ կետին անցնելը, այստեղ մի պահ ուզում եմ խոսել մոդուլների on-line եւ off-line տարբերակի մասին, այսինքն մոդուլները, որոնք կազմվում են հեռավար ուսուցման եւ առկա ուսուցման համար։ Մեծ տարբերություն կա սրանց միջեւ, որովհետեւ երբ մոդուլը պատրաստվում է առկա ուսուցման համար, մենք նկատի չենք ունենում տեխնիկական հնարավորությունները, իսկ հեռավար ուսուցման ժամանակ, երբ մոդուլը պատրաստվում է on-line հարթակի համար, մենք պետք է հասկանանք նաև տեխնիկապես ինչ ծրագրի հետ գործ ունենք եւ այս ծրագիրը ինչով է, ինչպես է կարողանում ավելի հագեցնել մոդուլը, այսինքն մենք պետք է հասկանանք նյութը եւ տեխնիկական հնարավորությունը, քանի որ մենք կարող ենք մտքում ունենալ շատ հետաքրքիր վարժություններ, շատ ինտերակտիվ, այսպես ասած, խաղեր, սակայն տեխնիկական տեսանկյունից դա իրագործելի չլինի։ Հենց այդ պատճառով, երբ սկսում ենք որևիցե մոդուլի պատրաստման աշխատանքները, նախ եւ առաջ պետք է հասկանանք տեխնիկական տեսանկյունից ինչ գործիքներ ենք օգտագործելու այդ մոդուլը ներկայացնելու համար։ Ռոզի ջան, այստեղ հարց ունենք, որը քո ասացի փոխում, եթե բնագիտական առարկաներն ունեն մեկ հանդիպում շաբաթում, այդ դեպքում ինչպես է պլանավորվում իրականացնում։ Այդ դեպքում նույնն է, կազմվում է մեկ մոդյուլ մեկ շաբաթվա համար։ Պարզապես այնտեղ նպատակները, տեսեք, եթե ինքը ունենք 3 մուտք, բնականաբար մեր վերջնարդյունքները, նպատակները ուսուցման շատ ավելի շատ են լինելու են, ասենք 5-ից 6 կետ, իսկ եթե մեկ շաբաթվա կտրվածքով է, դա կլինի օրինակի համար 3 ուսումնական նպատակ եւ ըստ դրա կներկայացվի նյութերը։ Սա կապված
ծավալի հետ, եթե այս հատվածի հետ էլի հարցեր կան, կարող ենք անդրադառնալ եւ շարունակել։ Այս պահին մեկնաբանություններում հարցեր չունենք։ Երևի շարունակեք, ես ընթացքում էլի կասեմ հարցեր լինելու դեպքում։ Շատ բարի։ Ամենք առաջ։ Այսպիսով, ի՞նչ տարերից է կազմված մոդուլը։ Մոդուլը ունենում է ներածության բաժին։ Ներածությունում ընդգրվում է մոդուլի մասին հետևյալ տեղեկատվությունը, մոդուլի կապը ամբողջական առարկայի հետ։ Ինչպես ասացի, մոդուլը դա ամբողջական առարկայի մեկ մասնաբաժին է։ Սակայն ներածության բաժնում նշվում է, թե ինչպես է այն, ինչքանով է այն համընկնում ամբողջ ծրագրի նպատակների, ինչ գործառույթ ունի, ամբողջ ծրագրի ո՞ր մասն է այն կազմում։ Բացի դրանից, կարող ենք անգամ նշել, եթե ամբողջական ծրագրի վերջում կա ինչ-որ տեսակի գնահատում, քնություն, օրինակ, պատրաստվում է այդ քնությանը, ամբողջի ո՞ր մասն է կազմում։ Այնուհետև նշում ենք վերջնարդյունքներից բխող հմտությունների մասին եւ ներածության բաժնում անպայման պետք է նշված լինի մոդուլի վերջնարդյունքները կամ ինչպես ասում ենք learning objectives եւ մոդուլի իրականացման ճանապարհային քարտեզը, այսինքն ինչ ժամանակահատվածում է կատարվելու տվյալ առաջադրանքը կամ արդյոք առաջադրանքները պետք է կատարվեն հաջորդաբար, թե սովորողը կարող է ընտրել, որ առաջադրանքը կատարել առաջինը եւ որը երկրորդը։ Սա նույնպես բխում է բովանդակությունից եւ ինչպես կներկայացնեք ուսումնական նյութը։ Տեսեք, մենք այստեղ ունենք օրինակ ներածության, որը տիկին համարն է պատրաստել։ Այստեղ նշվում են նպատակները, այսինքն մեր փոքրիկ մոդյուլը ամբողջական առարկայի ո՞ր նպատակներն է իրականացնում։ Այնուհետև նշված է վերջնարդյունքները, եւ եթե տեսնեք, վերջնարդյունքները նշված են կիրառելով Bloom-ի առաջարկած բայերը, որոնք վերջնարդյունքները դարձնում են չափելի։ Եվ ցուցումներ, որը ներկայացնում է ճանապարհային քարտեզը, որը ներկայացնում է, թե հարցերի դեպքում ինչ պետք է անել։ Ինչու եմ ուզում եմ կարևորել ներածության իմաստը։ Ինչու? Որովհետև ինչպես արդեն նշեցի, հեռավար ուսուցման ժամանակ ուսուցչի հետ կապը, չեմ ուզում ասել, սղվում է, սակայն միևնույն է, այն ինչ որ չափով հեռանում է։ Եվ այդ հարցերի պատասխանը շատ հաճախ սովորողը գտնում է հենց նմանօրինակ գրառումների միջոցով։ Եվ անգլերեն գրականության համար գրված ներածությունը, ինչպես գիտեք, մեր դպրոցում գործում է միջազգային բակալավրիատ ծրագիրը, եւ այս շատերը դասավանդում են հենց այդ սկզբունքներից ելնելով։ Տեսեք, ներածությունն էլ բխում են նորից առարկայի պահանջների։ Իմ առարկայի շրջանակում անգլերեն գրականություն, ես պետք է նշեմ, որն է թեման, ինչ կապ ունի ամբողջ առարկայի գնահատման հետ տվյալ մոդուլը, այնուհետև ինչ կոնցեպտներ եմ օգտագործում այդ մոդուլի համար, եւ learning objectives, վերջնարդյունքները, իսկ վերջում ճանապարհային քարտեզը, որտեղ ես նշում եմ, որ պետք է վարժությունները կատարվեն հաջորդաբար, այսինքն ոչ ընտրովի։ Հաջորդ տարը, որը շատ կարեւոր է, դա նոր տեսական նյութի ներկայացումն է։ Նոր տեսական նյութը պետք է ներկայացվի ինտերակտիվ կերպով։ Այսինքն դա կարելի է ներկայացնել տեսադասերի, ինտերակտիվ սահիկաշարերի, ինչպես նաև ընթերցանության միջոցով, սակայն ընթերցանությունը չպետք է լինի պասիվ։ Անհրաժեշտ են ուղղորդող հարցեր, որոնք կստուգեն, թե որքանով է երեխան ընկալել նոր նյութը։ Բացի այդ, անհրաժեշտ է տալ ցուցումներ։ Իմ առարկայի շրջանակում ես միշտ ցուցումներ եմ տալիս, թե ինչպիսի ընթերցանության ստրատեգիաներ կիրառեն։
ինչպիսի հմտություններ կիրառեն, որովհետև բարդ ընթերցանություն չէ այնտեղ վերլուծական ընթերցանություն է եւ այդ ցումները անհրաժեշտ են։ Ինչ վերաբերվում է տեսադասերին, մենք այս թեմայով արդեն իսկ խոսել ենք, մոդուլային դասերի մոդուլային ներկայացման տարբերակում անգամ տեսադասերը պետք է լինեն կարճ։ 10 րոպեն չպետք է գերազանցեն եւ ամենակարևորը տեսադասերը պետք է լինեն ինտերակտիվ։ Անհրաժեշտ է հրահանգներ տալ տեսադասերի ժամանակ եւ ինչ որ մի բան բացատրում ենք, ասում ենք, ահա այժմ կարող եք դադարեցնել տեսանյութը, կատարել այս վարժությունը, պատասխանել այս հարցին, այնուհետև վերադառնալ նորից տեսադասին։ Եվ նախընտրելի է, որ յուրաքանչյուր տեսադաս ավարտի որևիցե մի առաջադրանքով, այսինքն տեսադասի ավարտին մենք տալիս ենք հանձնարարություն։ Եթե պատմում եմ օրինակ եմ վերում այս պահին, եթե տեսադասը վերաբերվում է գրականության տարբեր ժանրերին եւ իրենք ինչ որ գիրք են ուսումնասիրում, բարդ օրինակ է, ընդհանրապես կարող ենք ավարտին ասել, այս նոր գիրքը, որ պատրաստում եք կարդալ, ներկայացրեք, թե ինչ ժանրի է եւ ինչպես է դա արտահայտված։ Եվ ունենալ հատված կոմենտների, որտեղ բոլորը կարող են այդ թեմայի շուրջ քննարկում ծավալել։ Այս այ դարձնում տեսադասը ինտերակտիվ եւ սովորողը ինտերակտիվ տեսադասերի դեպքում չի հոգնում։ Չի հոգնում, այն լրացնում է դասարանի այդ դինամիկայի պակասը։ Ինչ վերաբերվում է այստեղ ինտերակտիվ սահիկաշարերին, ես ուզում եմ նշել, որ մեծ շատ ծանոթ PowerPoint-ը ունի ձայնային հաղորդագրություն ձայնագրելու հնարավորություն։ Եվ յուրաքանչյուր սահիկաշարին դուք կարող եք ձայնային հաղորդագրություն կցել եւ դրանով իսկ հրահանգներ տալ, դրանով իսկ դարձնել ավելի ինտերակտիվ։ Հաջորդ կետը, որին ուզում եմ անդրադառնալ, դա գնահատումն է։ Յուրաքանչյուր մոդյուլ պետք է ունենա ձևավորող եւ ամփոփիչ գնահատման առաջադրանքներ։ Յուրաքանչյուր մոդյուլ։ Եվ առաջադրանքները պետք է լինեն ինչպես անհատական, այնպես էլ խմբային տարբերակով։ Խմբային տարբերակով առաջադրանքները միգուցե առաջին հայացքից թվաթե իրագործելի չի այդ տարբերակում, սակայն այդպես չէ։ Մենք պատրաստում ենք կիրառել Moodle գործիքը, որը ինքնին թույլ է տալիս լսարանը բաժանել խմբերի, ունի կոմենտների հնարավորություն, այսինքն ֆորումներ եւ այնտեղ կարող են քննարկումներ ծավալել սովորողները, իսկ ինչպես ձևակերպել քննարկումները, դա ավելի ուշ այս վեբինարի երկրորդ հատվածում, որ այսօր չի լինի, մենք դրա մասին դեռևս կխոսենք։ Սակայն պետք է հիշել, որ յուրաքանչյուր մոդուլ պետք է ունենա ձևավորող եւ ամփոփիչ գնահատական։ Այդ գնահատումները կարող են լինել 3 տեսքով. նախնական գնահատում, ընթացիկ եւ վերջնական։ Նախնական գնահատումը սկսում ենք մոդուլը սկսելուց առաջ, եւ դեռ ոչինչ չենք բացատրել։ Նախնական գնահատման ժամանակ մենք ստուգում ենք սովորողի նախնական գիտելիքը տվյալ թեմայի վերաբերյալ։ Ինչու է կարևոր նախնական գնահատման առկայությունը։ Նախ եւ առաջ այն օգնում է ակտիվացնել սովորողի գիտելիքը, արդեն իսկ ունեցած գիտելիքը տվյալ թեմայի շուրջ, եւ դա օգնում է ավելացնել նոր թեմայի ընկալնակությունը։ Երկրորդ հերթին դա օգնում է մեզ համեմատել նախնական եւ վերջնական արդյունքները։ Ընթացիկ գնահատումները կարող են լինել տարատեսակ, ինչպես քուիզների, այնպես էլ ֆորումների տեսքով։ Եվ վերջնականը արդեն ցույց կտա, թե որքանով լավ է սովորողը հասկացել այդ մոդուլում ուսուցանվող գիտելիքները։ Եվ վերջնական գնահատման նպատակները պետք է ուղիղ կապ ունենան մոդուլի նպատակների հետ։ Ինչ եմ ուզում նշել այստեղ։ Մոդուլում նախընտրելի է, որ յուրաքանչյուր գնահատման տեսակ ունենա կշիռ։
Այստեղ միայն հնարավոր է, որ նախնական գնահատումը չունենա կշիռ, սակայն ես խորհուրդ եմ տալիս, որ անգամ նախնական գնահատումը ունենա կշիռ, որպեսզի սովորողները չանտեսեն նախնական գնահատումը. Ինչպես բաշխել? Դա հարցի մյուս կողմն է, բայց որ պետք է յուրաքանչյուր առաջադրանք ունենա կշիռ, դա միանշանակ է։ Մենք կարող ենք ընդհանրիկ, այսպես ասեմ, նախնական աշխատ առաջադրանքին տալ 5%, 5-10%, ընդհանրիկներին տալ այնտեղ 60% և վերջնականին տալ 40%։ Նայած ոնց ենք բաշխում, սա, այսպես ասած, պահի տակ ինչ-որ կշիռ էր, սակայն կարևորն այն է, որ նրանք պետք է ունենան կշիռ։ Հաջորդ կետը, հետադարձ կապ, յուրաքանչյուր առաջադրանք ներկայացնելիս պետք է գրառում լինի, թե ինչպես է կատարվելու հետադարձ կապը, այսինքն երբ կստանան տվյալ նյութի վերաբերյալ feedback կամ հետադարձ կապ և ինչ ձևաչափով։ Moodle հարթակում հետադարձ կապ ապահովելու համար բավականին ինտերակտիվ ձևեր կան, այնտեղ կարող ենք զայնային հաղորդագրություն թողնել, տեսահաղորդագրություն թողնել, ինչպես նաև կարող ենք այնպես ծրագրավորել քուիզները, որոնք ավտոմատ պատասխան տան սովորողին, սակայն հետադարձ կապը պետք է լինի, անպայման պետք է լինի և ըստ սահմանված ժամկետների։ Հաջորդ կետը, հաջորդ կետը, մենք միշտ պետք է ունենանք հավելյալ ուսումնական նյութերի հատված։ Սա պարտադիր է, ինչու համար։ Սրանով մենք լուծում ենք ինչ որտեղ դիֆերենցված ուսուցման հարցը, այսինքն սովորողը, որը ցանկություն է հայտնում, ցանկություն է ունենում, էլ ավելին իմանալ տվյալ նյութի վերաբերյալ, ավելի խորապես ուսումնասիրել, այդ հատվածում պետք է դրվի այդ հավելյալ ուսումնական նյութը։ Հավելյալ ուսումնական նյութի բաժնում անգամ կարող են լինել այլ հոդվածներ, այլ ուսումնական նյութեր, որոնք ուղիղ կապ չունեն այդ մոդուլի վերջնարդյունքների հետ։ Օրինակ, մենք կարող ենք ներկայացնել հետաքրքիր հոդված կարդալու ստրատեգիաների վերաբերյալ, reading strategies, կամ հղումների վերաբերյալ, կամ որևէ մեկ այլ նյութ, որը անուղակի կերպով կարող է օգնել յուրացնել տվյալ մոդուլի հիմնական նպատակները, հիմնական ուսումնական նպատակները։ Ինչպես նաև կարող ենք ունենալ տերմինների կամ նոր բառերի համար նախատեսված բառարան, սա նույնպես օնլայն գործիք է, որը ընտրում ենք և բառարան ենք ստեղծում տերմինաբանական այդ մոդուլի համար։ Հիմա, ինչ հաջորդականությամբ կազմել մոդուլը։ Նոր մենք խոսեցինք տարերի մասին, բայց ինչ հաջորդականությամբ իրենք պետք է զետեղված լինեն։ Ես կազմել եմ ցանկ, այսպես ասած, որին նախնական շրջանում մենք բոլորս կհետևենք, այսինքն յուրաքանչյուր մոդուլ պետք է սկսվի ներածության բաժին պետք է ունենա, որտեղ արտացոլված կլինի ուսումնական նպատակը և վերջնարդյունքը, այնուհետև ուսումնական նպատակը, վերջնարդյունքը, ճանապարհային քարտեզը, այն բոլոր կարևորագույն կետերը, որ մոդուլը սկսելուց առաջ մենք ուզում ենք հասցնել սովորողին, այնուհետև կլինի նախնական գնահատում։ Նախնական գնահատումը նախընտրելի է կատարել ավտոմատացված կերպով, այսինքն մենք կարող ենք ունենալ քուիզ, որտեղ կտրվի պատասխաններ և ավտոմատ սովորողը կտեսնի, որքանով է տիրապետում այդ գիտելիքին, նախընտրելի է, իսկ եթե ավտոմատացված հնարավոր չէ, անշուշտ կլինի քուիզ, որը ուսուցիչային հետև ստուգի և կվերադարձնի։ նախնական գնահատմանը հաջորդում է նոր թեմայի ներկայացումը,
Ինչպես արդեն նշեցի, նոր թեման կարող է ներկայացվել մի քանի կերպով. Ընթերցանություն, տեսադաս, սահիկաշար, բայց այս հատվածում մենք ներկայացնում ենք նոր թեման. Եվ նոր թեման պետք է ավարտվի որևիցե մի հանձնարարականով, հատկապես եթե դա տեսադաս է, քաջալերում եմ, խրախուսում եմ, որպեսզի այն ավարտվի որևիցե մի հրահանգով, որպեսզի այդ տեսադասը չլինի զանդրալի, այսինքն սովորողը հասկանա, որ նա պետք է նայի, այնուհետև որևիցե գործողություն պետք է կատարի. Այնուհետև գալիս են հմտություն զարգացնող առաջադրանքները, այս ընթացքում մենք ներկայացնում ենք բոլոր այն ընթացիկ առաջադրանքները, որոնց մեջ անպայման պետք է լինի որևիցե մի խմբային աշխատանք, թե խմբային և թե անհատական։ Այնուհետև գալիս է հավելյալ ուսումնական նյութերը և ավարտում ենք մոդուլը վերջնական գնահատումով։ Այժմ ես առաջարկում եմ մեր չատում գրառումներ կատարել ըստ ձեզ մոդուլային դասընթացների մեջ, այս որոնք են առավելությունները եւ որոնք են մարտահրավերները։ 2-3 բառով խնդրում եմ նշեք 1-2 առավելություն եւ 1-2 մարտահրավեր։ Որպես առավելություն այժմ ունենք միայն ժամանակի խնայողություն։ Ինտերակտիվ նյութերի մատչելիություն, առավելություն, այո, քանզի մենք կարողանում ենք կիրառել տեխնիկան։ Ավելի կազմակերպված ուսումնական գործընթաց, այո, քանզի ամեն ինչ դետեղվում է մեկտեղ։ Հստակ կազմված դասեր որպես առավելություն, այո, իսկ մարտահրավերներից։ Մարտահրավեր։ Նոր գաղափարների իրագործում։ Այո, քանզի այստեղ նոր հետագա կապի հստակեցում, սա որպես մարտահրավեր էր, թե առավելություն, չհասկացա։ Երեխաները պետք է ցանկություն ունենան սովորելու։ Այո, Տիկին Լիլիթ, երեխաների ցանկությունը մենք էլ ենք էսպես մի փոքր մոտիվացնելու մեր հետաքրքիր նյութերի միջոցով։ Facebook-ում գրված ժամանակի կառավարում եւ համակարգվածություն։ Այո, ես նշել եմ մի քանի էսպես ակնհայտ առավելություններ եւ ակնհայտ մարտահրավերներ, եկեք նրանց էլ անդրադառնանք։ Այսպիսով առավելություններից ուսումնական նյութի զարգացող հմտությունների եւ վերջնարդյունքների կապը դառնում է ավելի տեսանելի։ Այսինքն մենք տեստերը, մենք գնահատումը կատարում ենք ըստ սահմանված նախնական ուսումնական նպատակների։ Մենք չենք գնահատում այն, ինչ չենք սովորեցել, մենք չենք գնահատում այն, ինչ բաց ենք թողել, կամ այստեղ կասեք, մենք միշտ են գնահատում ենք այն, ինչ սովորեցում ենք, սակայն այս պարագայում ամեն ինչ ակնհայտ է դառնում, ինչ ենք սովորեցում եւ ինչ ենք գնահատում։
եւ գնահատումը դառնում է ավելի չափելի ու հստակ։ Ուսումնական նյութի վերանայումը դառնում է ավելի հեշտ եւ կառավարելի։ Այսինքն, տեսեք, եթե ծրագիրը փոխվում է, մենք փոխում ենք ընդհանրապես մոդյուլի մի քանի հատված։ Ամբողջական ծրագիրը արդեն պատրաստ է, եթե մենք ունենք մոդուլավորված առանձին, այսպես ասած, տարաների մեջ, մենք մեկ մոդյուլի մեջ որոշակի փոփոխություններ ենք կատարում եւ անցնում ենք, շարժվում ենք առաջ։ Սովորողը կարողանում է որոշչապով կազմակերպել իր ուսուցումը համաձայն իր ընկալման ռիթմի։ Այո, եթե անհրաժեշտ է որևիցե մի ուսումնական նյութ մի քանի անգամ ուսումնասիրել, ապա նրանք հստակ ունենում են այդ հնարավորությունը, ինչպես նաև մենք ուսում ենք սովորողի տարատեսակ ուսուցման մեթոդների հարցը, այսինքն նա ինչպես է լավ ընկալում, որ ժամին է լավ սովորում, թողնում ենք իր հայացողությանը։ Ինչպես նաև այո, հեշտացնում է թեմայի կրթության գործընթացը, քանզի ամեն ինչ արդեն դասավորված է եւ պատրաստ։ Մարտահրավերներից ուսուցիչ պահանջվում է նախապատրաստական ավելի շատ աշխատանքներ, այո, սակայն սա մի փոքր վիճելի է, դու նախապատրաստում ես մեկ անգամ, սակայն օգտագործում ես բազմիցս։ Ուսուցիչ պահանջվում է տեխնիկական հմտություններ, այո, սա այսպես է, սա ինչպես ասում են, անվիճելի փաստ է, բայց արդեն ներխուժել է մեր իրականություն, սովորողի պատասխանատվությունը մեծանում է։ Այո, մեզ անհրաժեշտ են սովորողներ, ովքեր պատասխանատու են, ովքեր հասկանում են, որ միայն ուսուցիչը չէ, որ պատասխանատու է իրենց գիտելիքի ստեղծման կամ հմտությունների ձևավորման հարցում։ Մեզ անհրաժեշտ են պատասխանատու սովորողներ։ Ես այստեղ մի պահ մուտք կկատարեմ եւ ձեզ ցույց կտամ անգլերեն գրականության առարկայի համար ստեղծած իմ մոդյուլը։ Տեսեք, սա մեկ մոդյուլ է։ Այս հատվածում ես ներկայացնել եմ մոդյուլի կապը ամբողջական առարկայի հետ։ Այնուհետև գալիս է առաջին մոդյուլը։ Առաջին մոդուլի ներածության բաժնում, ինչպես նշեցի, արդեն ներկայացրել եմ թեման, ինչ կապ ունի գնահատման հետ, ինչ կոնցեպտներ են եւ ինչ էլեմենտներ են այստեղ արտացոլված, ինչ վերջնարդյունք է ակնկալվում եւ ինչ հաջորդականությամբ պետք է կատարվի յուրաքանչյուր առաջադրանք։ Մոդուլը սկսվում է opinion survey, այսինքն կարծիքների վերաբերյալ հարցում եմ անում, քանի որ մենք նոր դիրք ենք սկսում։ Այդ գրքում արտացված որոշ հարցերի շուրջ նախնական հարցում եմ անում։ Եվ այդ հարցումը գրանցվում է, պահպանվում է, եւ այստեղ ես անգամ նշում եմ, որ այդ հարցումը եւս մեկ անգամ կրկնելու ենք արդեն վերջին մոդյուլի ժամանակ, որպեսզի տեսնենք արդյոք կա տարբերություն նախնական եւ վերջնական կարծիքի միջեւ։ Այնուհետև գալիս է նախնական գնահատումը, pre-assessment, որը այստեղ պատրաստված է quiz-ի տեսքով, եւ պատասխանները կգան արդեն ավտոմատացված, վերջում սովորողը կտեսնի ինչ արդյունք, քանի միավոր է ավակում եւ ինչ արդյունք է դա իրենից ներկայացնում։ Այնուհետև գալիս է ընթերցանությունը, քանի որ նույնիսկ մասնագրականություն է եւ պետք է կարդալ գրական նյութը, այնուհետև շարունակել, մեզ մոտ գալիս է ընթերցանությունը, սակայն ես նշում եմ, ինչպիսի մեթոդներ են խրախուսվում կիրառել ընթերցանության ժամանակ, ինչպես նաեւ հավելյալ ռեսուրսների համար հղում եմ տալիս։ Այնուհետև իրենք գալիս են եւ այնուհետև իրենք կատարում են տեստ, որը անդրադարձ է իրենց արդեն իսկ ուսումնասիրած նյութի վերաբերյալ։ Դրանից հետո գալիս է տեսադասը, որը ավարտվում է հրահանգով, եւ այդ հրահանգին համապատասխան իրենք պետք է ծավալեն քննարկում, discussion forum-ում, այդտեղ, եւ որպեսզի քննարկումը դառնա ավելի ինտերակտիվ, ես նախիվառաջ քննարկումը ունի կշիռ, և սովորողը պետք է նախ իր կարծիքը ներկայացնի,
այնուհետև արձագանքի իր ընկերներից որևէ մեկի կարծիքին։ Իր կարծիքը գրելու համար նա կստանա 10 միավոր, իսկ արձագանքի համար 5 միավոր, ամբողջականը կկազմի 15 միավոր։ Սա համարվում է ընթացիկ գնահատում, սա ընթացիկ է համարվում, chapter test-ը ընթացիկ է համարվում, իսկ opinion survey-ը եւ pre-assessment-ը այս պարագային նախնական գնահատման տեսակներ են։ Այնուհետև գալիս է հավելյալ ռեսուրսները, որտեղ գրում է ինչ ռեսուրս ենք ներկայացնում եւ այսպես հղումը տալիս ենք, որ գնա դեպի այդ ռեսուրսը, եւ մոդյուլը ավարտվում է վերջնական գնահատումով։ Վերջնական գնահատումը ինքնին ընդամենը 3 հարց է այս դեպքում պարունակում, որից 2-ը ավտոմատ ընտրում են, իսկ 3-րդ հարցին պատասխանելու համար իրենք պետք է շարադրանք ներկայացնեն։ Բոլոր հրահանգները տրվում է առաջադրանքի հետ միասին։ Մի կարևոր երևույթ եմ այստեղ ուզում նշել։ Հրահանգները պետք է լինեն չափազանց բարդ եւ չափազանց մաչելի։ Եթե մենք ներկայացնում ենք, որ սովորողը պետք է գրի շարադրանք 600 բառի շրջանակում, եթե այնուհետև սովորողը գրի 800 բառ, մենք իրավունք չունենք սովորողից գնահատական հանել։ Ինչու? Որովհետև մենք չենք նշել ավել գրելու դեպքում ձեր գնահատականից կհանվի։ Այսինքն, եթե կան դեպքեր, որտեղ պետք է գնահատականից տոկոսներ հանվի, դա անպայման պետք է նշվի։ Եթե online հարթակում, հեռավար հարթակում հրահանգները պարշեն լինում, մենք կանգնում ենք շատ մեծ խնդրի առաջ։ Ինչպես պետք է անեն, ո՞նց պետք է անեն, ինչ չափով պետք է անեն, ամբողջը պետք է նշված լինի այդ հատվածում։ Եվս մեկ կետ, եթե սովորական մոդուլի տարբերակում տպագրված մոդուլի, մենք կարող ենք ասել, ասենք, կատարել առաջին հատվածը, առաջադրանքի, այնուհետև երկրորդ հատվածը բխեցնել առաջի հատվածի առաջադրանքից, օրինակ, գրել շարադրություն, իսկ երկրորդ հատվածում գտնել այդ շարադրության մեջ ինչ-որ որոշակի անդամներ, որոշիչ եւ այլն, եւ այլն, եւ այլն, այս դեպքում դա չի լինի։ Մենք պետք է նորից ներկայացնենք տեքստը եւ նորից տանք հանձնարարականը, քանի որ յուրաքանչյուր առաջադրանք գալիս է առանձին, ինչպես ասեմ, կաղապարի, առանձին կապսուլաներով։ Այսքանը, այժմ եկեք անդրադառնանք հարցերին։ Խնդրում եմ ներկայացրեք ձեր հարցերը մեր կոմենտների բաժնում։ Ռոզի ջան, մենք կարդացել ենք նախորդ հարցերը։ Ոչ, եթե կարելի անձամ։ Այս գտնեմ, որտեղից չենք կարդացել։ Փորձեմ այդտեղից կարդալ։ Ուզում եմ նշել, որ հաճախորդն հարց ուներ, եթե կարելի է գտնեք, որ պատասխանեք, էլի Ռոզի ջան։ Հա, Անի ջան կոգնես, դե։ Դիմորդական քննությունների հետ կապված ինչ-որ հարցեր տվել։ Ահա։ Եթե մեկ շաբաթվա ընթացքում 5 հանդիպում է եւ 2 տարբեր թեմաներ, այս դեպքում ամեն թեմա պիտի առանձին ինքնուրույն մոդուլ ունենա։ Ոչ, կարող է ունենա մեկ մոդուլ, սակայն մեկ մոդուլի մեջ կլինի, այսպես ասեմ, 2 տեսադաս։ Մեկ մոդուլ, 2 տեսադաս, եւ դա հստակ երևա մոդուլի learning objectives, այսինքն վերջնական նպատակների մեջ։ Մինչև Տիկին Խաչատրյանը կարձագանքի, գուցե այլ ավելացում ունենա հարցին, այսպիսի հարց. Իսկ կարող ենք պատրաստել մոդուլ մեկ թեմայի համար, այսինքն մոտավորապես 3 շաբաթ։ Մեկ թեմա, որը ծավալվում է 3 շաբաթ։ Այո, այո, կարծես թե այդպես։ Նո, հնարավոր է, քանի որ ծավալուն թեմա է եւ տևում է 3 շաբաթ, սակայն եթե մեկ թեման ունի մասնաբաժիններ, նախընտրելի է իրեն բաժանել մասնաբաժինների։ Այդպես ավելի ընկալելի է։ Ամբողջական թեման նույնն է, սակայն մասնաբաժինների է բաժանվում։
Այսինքն ամեն դասի համար շատ ավելի լավ է ունենալ, հա, մասնաբաժինների համար։ Մեկ շաբաթվա, գիտեք, այսպես ասեմ, ոսկե միջինը դա մեկ շաբաթն է։ Մեկ շաբաթվա կտրվածքով, մեկ շաբաթվա մեջ եթե ունենք 3 մուտք, ապա համապատասխանաբար։ Դերով շնորհակալություն։ Բնագիտական հարցի որպես շարունակություն, արդյոք արդյունավետ չէ օրինակ 3-4 մուտքի մոդուլը բնագիտական առարկաներում։ Հարցը ճիշտ ասած չհասկացա։ 3-4 մուտքի։ Ինք Սաջիկյան գուցե բարձրացնեմ։ Թույլ կտակ, թույլ կտակ ես։ Ռոզի ջան, նախ անչափ շնորհակալություն, ամեն ինչ շատ հետաքրքիր եւ կարուցողական է։ Հարցս հետեւյալն է. Մենք սովորաբար հետազոտական միավորների շրջանակում ենք կազմում մեր ամբողջ թեմայի, այդ մեծ թեմայի ուսուցումը, որը ակնկալում է այդ բոլոր փուլերը եւ վերջնարդյունքների իրականացումը հետազոտական միավորի ավարտին։ Իմ հարցը հետեւյալն է. Ինչո՞ւ հնարավոր է մեկ ամբողջ հետազոտական միավոր մոդուլով անցկացնել, որը փաստորեն իր մեջ դասեր կամ մուտքերը կընդգրկի սկզբից մինչև վերջ։ Դա ինչպես եք տեսնում, այդպես հնարավոր է կազմել։ Դա շատ ծավալուն է լինում պարզապես, այսպես ասեմ, որովհետև երբ որ մենք իրեն առանձին մոդուլների ենք բաժանում, այսինքն ենթաբաժինների, այսպես ասեմ, եթե մեկ ամսվա թեմա է, մենք բաժանում ենք 4 ենթաբաժնի, ավելի ակնհայտ ու ավելի տեսանելի է լինում դա թե սովորողի համար եւ թե կառուցողի համար։ Տեսականորեն կարելի է ամբողջ առարկան մեկ մոդուլում ներկայացնել, քանի որ ինչպես տեսակ, այսպես կարող ենք ասել, որ հաջորդաբար ենք անում եւ տակ-տակ գնա, բայց նպատակն այն է, որ մենք այդ միկրո հմտություններն ենք տեստանում, այսինքն ինչքանով են իրենք այդ մանր էլեմենտար լեվելից գալիս ամբողջական։ Մենք մեծը մակրոն բաժանում ենք միկրոյի, իմաստը սրանում է։ Օրինակ մենք վերջնական միավորային գնահատում տալիս ենք միայն հետազոտման այդ պլաների միավորի ավարտին, որը փուլ առ փուլ ձևավորողներ են ախտրում։ Հիմա իմ ասածն այն է, մենք կարողանանք այնպիսի տարբեր բաներ ստեղծել փոխկապակցված, որ տանի դեպի վերջնացունքների իրականացման։ Ես այստեղ կարծես թե զգացի ինչ մահացը գալի, տեսեք, եթե ամբողջական առարկայի, ասենք իրենք վերջում ունեն քնություն եւ 50%-ն է, այդ քնությունը 50%-ն է, որոշում է թե ինչքանով լավ է յուրացել։ Նախ եւ առաջ մենք ստեղծում ենք այդ սանդղակը ամբողջական առարկայի համար, այնուհետեւ մոդուլները, այսինքն իրենց ամբողջական կշիռը չի գալիս անհատական մոդուլի վերջնարդյունքի։ Անհատական մոդուլի վերջնարդյունքին մենք ավելի քիչ քշիռ ենք տալի, իսկ կուրսի մեջ նշանակում ենք 2 քնություն կամ 2 կուրսային աշխատանք, որոնց քշիռից որոշում ենք ամբողջական առարկայի քշիռը։ Դա ես կբացատրեմ, երբ որ մենք ուսումնասիրենք Gradebook-ը, Moodle-ի, եւ կցույց տամ, թե ինչպես ենք մենք քշիռը բաշխում։ Այսինքն կապ մեր մոդուլի վերջնարդյունքը չի դառնում մեր ամբողջական առարկայի վերջնարդյունքի մասը, այսպես ասեմ։ Մենք կարող ենք այնտեղ 2-3 քնություն դնել եւ վերջ։ Հասկանալի, այստեղ դասի պլանն է բացվում իր բոլոր փուլերով։ Մեկ դասի պլանի բոլոր փուլ։ Այո, եւ մենք պարզապես միկրո այսպես ուսումնասիրում ենք յուրաքանչյուր հմտություն։ Ռոզի ջան, մենք շատ հարցեր ունենք, մենք հիմա կընդհատենք ուղիղ հեռարձակումը ու կանրադառնանք արդեն հարցերին Zoom հարթակում։ Եվ մեր հաջորդ հարցն է, հաջորդ վեբինարը երբ է նախատեսվում, ինչպես կարող ենք իմանալ։ Հաջորդ վեբինարի մասին տեղեկատվություն ձեզ կտարամադրվի, որովհետև արդեն մենք անցնելու ենք տեխնիկական մասին։ Ինչպես նկատեցիք, սա ավելի շատ անդրադառնում է մոդուլի պատրաստման մեթոդաբանական սկզբունքի, հաջորդիվ արդեն կգնան տեխնիկական հարցերը եւ ինչ ոնց երբ դա միգուցե լինի արդեն ճեմարանական համայնքի համար, եւ ես կապ կպահեմ եւ կտեղեկացնեմ։ Ամեն դեպքում այս շաբաթվանից սկսած մենք արդեն կունենանք փոքրիկ-փոքրիկ այսպես տեսադասեր զուտ տեխնիկական թեմայի վերաբերյալ։
Իսկ վեբինարների, որոնք նախատեսված են ոչ միայն ժամանակական համայնքի համար, այլ նաև մյուս ուսուցիչների, ովքեր ուզում են մասնակցել, հայտարարությունները լինում են միշտ մեր Facebook-յան էջում։ Հաջորդ հարցը, եթե խորացված խմբի դասեր են ուղված ընդունելության քննություններին, որտեղ ամեն մանրուկ կարևոր է եւ պիտի գնահատվի ամեն սան առանձին, ինչպես կազմակերպել նոր նյութի մատուցումը 10 րոպեում եւ ինչքանով է նպատակահարմար խմբային գնահատումը։ Եթե նոր նյութը հնարավոր չէ մատուցել 10 րոպե վիդեոյով, այդպես ասած տեսադասով, ապա մենք կարող ենք ունենալ 2-3 տեսադաս։ Ինչու? Որովհետև համաձայն հետազոտությունների մարդկային ուշադրությունը մեկ վիդեոյի չի կարող լինել ավել քան 10 րոպե։ Ու պարզապես կորցնում ես լսարանը։ Տեսադասում կարող են ընդգրկել խրթին հարցերը, բոլոր այն հարցերը, որոնք դժվար են, անհասկանալի են, իսկ ընթերցանության տեսքով կարելի է տալ այլ նյութեր։ Ամեն դեպքում կարող ենք ունենալ մեկից ավելի տեսադաս, սակայն յուրաքանչյուր տեսադասը չպետք է գերազանցի 10 րոպե։ Եթե մենք որևիցե մի մեթոդիկա ենք բացատրում, եթե դա ինչ-որ փորձի նկարահանում է, բնականաբար կտևի մինչ փորձի ավարտը, այսպես ասեմ, բայց անգամ դա, անգամ եթե մենք փորձենք նկարահանում, դա պետք է սիգմենտների բաժանվի, պետք է ասի, այ հիմա սա է կատարվում, այնտեղ կարող է դաթար լինել, շարունակություն լինել, բայց ունենալ 30 րոպե հետևողությամբ տեսադաս, դրա արդյունավետությունը ընկնում է։ Կան առանց հարազատ լեզվով հարց ունենք, կարծեմ կթարգմանես եւ արդեն որոշիր, հա, իրենքը։ To what extent is the modular approach different than the unit approach? Այո, ինչքանով են modular մոդուլի պատրաստելու ոճը տարբերվում unit-ից։ Հիմա ասեմ, հայերեն եմ պատասխանում, եթե անհասկանալի լինի, այնուհետև կասեմ։ Մոդուլները պայմանականորեն են կոչվում մոդուլներ։ Ոմանք կարող են կոչել unit, ոմանք կարող են կոչել topic, բայց մոդուլը ունի հստակ ձևակերպում, այսինքն ինքը պետք է ունենա նախնական նպատակ, ինքը պետք է ունենա նախնական, ընթացիկ, վերջնական գնահատում, եւ մոդուլը պետք է ցույց տա բոլոր այն մեթոդաբանական հիմքը, որը ընդունված է տվյալ ուսումնական հաստատությունը։ Այսինքն ինքը պետք է արտացոլի տվյալ ուսումնական հաստատության ուսուցման վերաբերյալ մեթոդաբանական սկզբունքները։ Իսկ մնացածը շատ հաճախ կարող ենք տեսնել, որ մոդուլին անվանում են unit կամ topic, բայց ճիշտ անվանումը մոդուլի մոդուլն է։ Այսքանով։ Հաջորդ հարցը, որքանով է նպատակահարմար մեկ դասի հաց մոդուլը։ Մեկ դասի Այսինքն մեկ դասի ինչ նկատի ունենք, 45 րոպեվա համար ստեղծված մոդուլը։ Եթե կարելի է, հարցի հեղինակը ես եմ, Ռոզի ջան, այստեղ հնչեց, եթե շաբաթական մեկ հանդիպում ունենք, կարելի է արդյոք, այսինքն ինչպես ենք մոդուլ սարքում։ Ես հարցը նաև ավելի նեղացրի, կոնկրետ մեկ դասի համար, մեկ հանդիպման համար հնարավոր է մոդուլ սարքել եւ ներկայացնել երեխեքին։ Տեսականորեն այո, բայց այսպես ենք առաջնորդվում։ Մեկ դասի համար մենք նախ քանի ժամ է ակնկալվում սովորողի պարապել, այսինքն քանի ժամ է ակնկալվում, որ սովորողը պետք է ծախսի այդ մոդուլի համար։ Տնային առաջադրանքներն են հետը հաշված, այսպես ասեմ։ Եթե մենք ակնկալում ենք, որ այդ դպրոցի 45 րոպեանոց դասի համար պետք է սովորող աշխատի 3 ժամ, ուրեմն մենք պատրաստում ենք 3 ժամանոց մոդուլ առաջադրանքներով եւ հավելյալ նյութերով, կցանկանաք ուսումնասիրի, չի ցանկանա, չի ուսումնասիրի, բայց մենք պետք է այդ հնարավորությունը տանք։ Շնորհակալություն։ Իսկ եթե շաբաթական հանդիպումը մեկ անգամ է, արդյոք հարմար չէ մի քանի հանդիպման համար պատրաստել մոդուլը։ Չէ, Տիկինանի, որովհետև իրականում ավելի լավ է մենք ունենանք շաբաթների բաշխված մոդուլներ, քան թե մեկ ամբողջական մոդուլ
մեկ ամսվա կտրվածքով։ Այդտեղ շատ լավ երևում է։ Այս պարագայում ենթադրում է, որ էլի կարճ մոդուլ պիտի լինի, քանի որ մեկ դասաժամի համար էլի ենթադրվում է մոտ 2 ժամ կամ 3 ժամ զբաղվածություն։ Այո, եթե այդպես է կառուցվում։ Իսկ մի հատ էլ էստեղ նշում անեմ, եթե մենք մոդուլները պատրաստում ենք թեմայից ելնելով, ոչ դասաժամերի, օրինակ թեմատիկ մոդուլներ ենք պատրաստում, այս պարագայում մենք չենք կենտրոնանում դասաժամի վրա, մենք եթե թեման շատ ավալուն է, նորից որպես միջին հաշվարկ վերցնում ենք մեկ շաբաթվա 3 մուտքով ծանրաբեռնվածությունը եւ պատրաստում ենք թեմատիկ մոդուլը, եթե շատ ավալուն թեմայի մենք կարող ենք դաբաշխել 3 մոդուլի։ Այսպես։ Տիկինանի ձեր մյուս հարցն էլ եմ ընթերցում, թե արդեն պատասխանը տրվել է։ Չէ, եթե կարելի է ընթերցեք, որովհետեւ սա Տիկին Սաջիկյանի հարցի շարունակություն, հարցի պատասխան էր եւ նաեւ որպես հարցեր Ռոզիին։ Կարելի է մեկ հետազոտական միավորը ներկայացնել մի քանի մոդուլներով։ Այո, կարելի է։ Իսկ մեկ մոդուլով նախ ընտրելի չէ, որովհետեւ դա շատ ծավալուն է։ Ցանկացած մոդուլի համար տեսադասը պարտադիր է։ Եթե ձեր անհատական տեսադասը չէ, բայց այդ տեսադասի վերաբերյալ կա այլ տեսանյութ YouTube-ում կամ որևիցե այլտեղ եւ այն թույլատրվում է ուսումնասիրել ուսումնական նպատակ, կիրառել ուսումնական նպատակներով, կարող ենք օգտագործել որպես հավելյալ նյութ։ Եթե չունենք տեսադաս, պետք է ունենանք ինտերակտիվ սահիկաշար։ Այսինքն կամ սահիկաշար, կամ տեսադաս, կամ այսպես ասեմ, 2D անիմացիոն վիդեո, բայց մենք դեռ դրան չենք հասել։ Տեսադասը կարող է լինել Zoom-ով ձայնագրված։ Սահիկաշարը մեր PowerPoint-ի սահիկաշարն է, սակայն անպայման այդ ձայնային հաղորդագրություններով։ Այո, Տիկին Սաջիկյան, Ես առաջ անցա, բայց եթե կարելի է։ Ռոզի ջան, բացի Moodle հարթակից ուրիշ գործիքներ կան այս ամենը տեղադրելու եւ կիրառելու համար, թե դա հաջորդիվ։ Դա հաջորդիվ կլինի, պարզապես հիշենք, որ Moodle-ը ընդամենը կաղապարն է։ Moodle-ը շատ թույլ է տալիս տարբեր տեսակի գործիքներ զետեղել հենց Moodle-ում։ Այո։ Ինչ տարբերություն կա մոդուլի եւ ուսումնական պլանի մեջ։ Syllabus, հա, եթե ճիշտ եմ կարդում։ Syllabus, հա։ Syllabus-ը դա ամբողջական ուսումնական ծրագիրն է, որը նաեւ, այսպես ասած, course outline-ը եւ syllabus-ը գրվում է շատ high level-ով, այսինքն հիմնական կետերը։ Իսկ մոդուլը յուրաքանչյուր սիլաբսի կետի վրա խորանում է եւ ներկայացնում է առաջադրանքները, ինչպես կատարել, ոնց կատարել, հետադարձ կապով, այսինքն այդ անգլերենից եկող այդ տերմինները course outline եւ syllabus, դրանք ընդամենը հայերեն ոնց կասենք, Տիկին անին, դուք ինձ կօգնեք։ Դա մեր առարկայական ծրագիրն է։ Հա, դա առարկայական ծրագիրն է։ Course outline-ը մեր առարկայական ծրագիրն է։ Ընդամենը այսպես գտան ճանապարհային քարտեզը, իսկ դա յուրաքանչյուր կետի վրա արդեն խորացված ուսումնական ծրագիրն է։ Առարկական ծրագրի համար կարծում եմ բազմաթիվ մոդուլ հրաժեշտ, որ հասկանալ, բայց արդյոք խրախուսել է առկա ուսուցման ժամանակ ամեն ինչ մոդուլով ներկայացնելը։ Առկա ուսուցման ժամանակ, մեր մոդուլը երևում է մեր դասի պլանի վրա, որով մենք մտնում ենք լսարան եւ մեր հետ տանում ենք մեր բոլոր նյութերը։ Իսկ այս պարագայում եթե այդ նյութերը չկան, զետեղվում են Moodle-ի համապատասխան, այսպես ասած, թղթապանակներում, որոնք մեր մոդուլներն են։ Մոդուլում տեսական եւ գործնական պարապմունքներ առանձնացնում եք։ Տեսական եւ գործնական, տեսականը սա է, իսկ գործնականը, այսինքն ոնց եւ ինչ կատարել, ամենայն հավանականությամբ կլինեն փոքրիկ տեսանյութերով,
այնուհետև անդրադարձ այդ տեսանյութերին։ Այո, նախատեսվում է։ Եվ online դասնետ է, օրեն offline ավելի արդյունք բարձր որակ ունեցող դասարանում։ Միթե ակտիվ շփումը արդյունավետ չէ։ Որ ինձ մոտ ինտերնետը կտրվեց։ Արդյոք արդյունավետությունը որի կողմն է, offline-ի թե online-ի, միջից բարձր որակ ունեցող դասարանը։ Գիտեք, այսպես ասած, եթե լիներ ուտոպիա, ես կասեի հիբրիդ, այսինքն միքս։ Եվ կունենայինք online եւ offline, որը առավելագույն արդյունավետությունն է ցույց տալի, բայց իրականում ասում եմ, ունենք այնինչ ունենք եւ պետք է պարզապես բարձրացնել online-ի արդյունավետությունը, ներմուծելով բոլոր ինտերակտիվ էլեմենտները, հստակեցնելով չափորոշիչները, հրահանգները եւ նմանօրինակ բաներով։ Իսկ ամենից շատ ես սիրում եմ blended learning-ը, որը համադրություն է online-ի եւ offline-ի։ Հանրակրթական դպրոցի ծանրաբեռնվածությունը թույլ կտա արդյոք իրականացնել մոդուլային կրթություն։ Եթե ունենանք թիմեր, որոնք կաշխատեն այդ մոդուլների վրա եւ հիշենք, որ մոդուլները կազմվում են ոչ մեկ անձի, այլ մի քանի ուսուցիչների կողմից, ապա այո, իսկ արդյոք միանգամից հարթ չի լինի ճանապարհը։ Այդ ճանապարհը դեռ հարթելու կարիք կա, իսկ եթե միանգամ դա հարթվեց, այնտեղ շատ ավելի հեշտ է դառնում։ Սա, այսպես ասեմ, ինչպես է ծրագրավորման աշխարհում, ինչ որ մի ծրագիր կազմում են, այնուհետև երբ որ սկսում են կիրառել, ամեն ինչ արդեն հեշտ, հաճ ու հանդարտ է լինում։ Հիմա մեզ մոտ այդ փուլն է, մենք չունենք բազա, մենք պետք է աշխատենք, որպեսզի դա կազմենք եւ այնուհետև վայելենք, քաղենք բերքը։ Շաբաթական մեկ հանդիպման ժամանակ որքանով է հնարավոր մոդուլի ամբողջ պահանջներն ապահովել։ Ուսուցչի թե սովորողի կողմից։ Երևի թե ուսուցչի, թե Մինե Տոնոյանը, եթե այստեղ է, կարող է արձագանքել։ Երկուսի միաժամանակ։ Գիտեք, շաբաթական մեկ հանդիպում, նորից եմ ասում, եթե մենք նշում ենք, որ շաբաթական այդ հանդիպմանը անհրաժեշտ է 3, ну, մեկ հանդիպում դպրոցում, բայց տանը մենք նախատեսում ենք երեխան 3 ժամ պարապի, ուրեմն ոս դրա պետք է կազմվի։ Այսինքն աշխատանքի ծավալը պետք է համապատասխան լինի ժամանակի հետ։ Ես ընթացքում իմ հարցի պատասխանը ստացել եմ, Ռոզի ջան, ամեն դեպքում շնորհակալ եմ։ Մոդուլի համակարգից են հետաքրքրվում, վճարովի է, չէ՞, մոդուլը։ Ոչ, անվճար է։ Անվճար է։ It's open resource-ը, բաց տիրույթ է։ Անվճար է մոդուլը, սակայն նու, այսպես ասեմ, մեր ուսուցիչները ամեն դեպքում այդ մասին թող չանհանգստանան, այդ հարցերը մենք կլուծենք։ Մեր ուսուցիչներից չէ, կարծես։ Հա։ Լիլիթ Փաշիկյան։ Մոդուլը անվճար է, սակայն որպեսի մոդուլը կիրառեք, ձեզ տիրույթ է պետք, այդ տիրույթի համար արդեն պետք է վճարել։ Սերվեր։ Եվ ինչպես հասանելի դարձնել Moodle հարթակը սովորողներին։ Երևի թե դա, գիտեք, այսպես ասեմ, յուրաքանչյուր դպրոց պետք է ունենա IT բաժին, դա IT բաժինն է կառավարում, դա տեխնիկական հարց է, ՏՀՏ կենտրոնի կողմից կառավարվող։ Եվ առաջիկայում կարծում եմ ձեր ասած հիբրիդը կլինի, սա պարզապես կարծիք է, նշում էր, եւ մյուսները արդեն շնորհակալություն են հայտնում վեբինարի համար, այս պահին հարցեր չունենք։
Եթե կան ես կարող եմ հարց տալ։ Այո, իհարկե։ Ռոզի ջան, մոդուլի ստեղծման համար ասեցիք, որ թիմը պետք է աշխատանք է պետք։ Հիմա ես ուզում եմ ճշտել, դա աշխատանք որպես այդպեսին ուսուցիչը պետք է կատարի, թե օրենքի համաձայն պետք է տրամադրվի պատրաստ վիճակում ուսուցչին։ Խոսքս ճեմարանի մասշտաբով չի ընդհանրապես։ Ես կարող եմ օրինակ նման օրինակ հարցերը կանոնակարգվում է տվյալ ուսումնական հաստատության կողմից կամ պետության կողմից։ Ես ինքս երբ աշխատել եմ Կանադայում, դա որոշ դեպքերում ուսուցչական կազմի պարտականությունների մի հատված էր կազմում, որոշ դեպքերում, երբ դա արդեն չափից շատ էր, այսինքն մի քանի առարկաներ էր, դա արդեն հավելավճարով էր գնում, բայց ամեն դեպքում online հարթակում դասեր կազմելու համար գույցուն ունի 3 մասնագետ, որոնք մասնակցում են այդ process-ին։ Մեկը դա ներեցեք անգլերեն ասեմ, տերմինոլոգիան պարզապես չգիտեմ հայերեն, դա instructional designer-ն է, այսինքն ես, որը կոորդինացնում է ոնց, ինչպես, ինչ ձևաչափով։ Երկրորդը դա technical part-ն է, որոնք տեխնիկական հարցերն են լուծում։ Եվ երրորդը դրանք subject matter expert-ներ են կոչվում, այսինքն տվյալ առարկային մասնագետներ։ Այս 3 հոգին միանում են եւ ստեղծում են online հարթակի համար նյութեր, այսինքն content։ Այս պարագայում մեր դպրոցում ես եմ որպես instructional designer հանդես գալիս, մենք ունենք ուսուցիչներ եւ ՏՀՏ կենտրոն, այսպես բոլորս համախմբվելու ենք եւ փորձելու ենք մոդուլներ կազմել։ Շնորհակալություն, բայց ես ճամարանից դուրս գան, խոսքս վերաբերում է պետական սովորական դպրոցներին, որոնք կարծում եմ այդ կարգի հնարավորությունները չունեն, կարծում եմ դա ավելի շուտ պետության խնդիրն է։ Դա երևի կրթության նախարարության է հարցին ավելի հստակ պատասխանի։ Այո։ Այդպես։ Շնորհակալություն։ Ձեզ էլ։ Կան այլ հարցեր։ Կարծես թե հարցեր չկան։ Շատ շնորհակալություն ուշադրության համար, որ այս սեպտեմբերի այս առաջին գիտելիքի գիտության օրվա հավաքվեցինք եւ շատ հետաքրքիր թեմայից խոսեցինք։ Հուսով եմ մաչելի էր, հասկանալի էր, շարունակություն է լինելու։ Այսքանը։ Ձեզ մաղթում եմ բարի օր եւ բարի առաջին աշնանային օր։ Տեսյուն։ Շնորհակալություն ձեզ։ Ռոզի ջան, կխնդրեմ մեզ կասեիք մեր հաջորդ հանդիպումը երբ է կայանալու։ Ճեմարանի Շնորհակալություն ձեզ։ Ճեմարանից չեմ։ Այդ դեպքում հետևեք մեր Facebook-յան էջին։ Այնտեղ բոլոր բաց վեբինարների մասին հայտարարություն կտրվի։ Իսկ լինի մասնակիցներին նորից ընդգրկեք դուք հենց ինքներդ։ Չէ, այո, կարծում եմ այդպես։ Այդպես ավելի ճիշտ կլինի։ Այդպես ավելի նշանակ ճիշտ է։ Հա, հաստատում ենք գալ մեր վեբինարների։ Մենք մի բան կմտածենք, լինում չեն կարողանում։ Որպես հայտարարություն ձեզ կուղարկվի, եթե կուզենաք կգրանցվեք, եթե ոչ, պարզապես։ Իսկ եթե